Մարզիկ երեխայի պարտությանը ծնողների սխալ արձագանքը։ Մրցումը երեխայի համար միայն արդյունք չէ, դա ինքնագնահատականի հաստատման, սիրո արժանանալու զգացման փորձություն է։ Պարտության պահին ծնողի արձագանքը կարող է դառնալ կամ ուժեղացնող հենարան, կամ էլ երկարատև ներքին ցավի սկիզբ։ Սխալ արձագանքներ։ Քննադատություն։ Ասել էի, չէ՞, որ չես պատրաստվել։ Դու միշտ վերջում ես մնում։ Սա հարվածում է ոչ թե արդյունքին, այլև ինքնությանը, ինքնագնահատականին։ Համեմատություն։ Տես մյուսները ինչպես խաղացին կամ մրցեցին։ Համեմատությունը ծնունդ է տալիս ամոթի և մրցակցային վախի։ Արժեզրկում։ Դա կարևոր չէր, ինչի՞ ես լացում։ Երեխայի ապրումը մերժվում է։ Սեփական հիասթափության ցուցադրում։ Ծանր լռություն, սառը վերաբերմունք կամ էլ ինձ հիասթափեցրիր։ Երեխան սկսում է մտածել, որ ինձ սիրում են միայն հաղթելու դեպքում։